Ավարասյան Դաշնակցությունն առաջարկում է հնարավոր է սեղմ ժամկետում ռազմաքաղաքական դաշինքի մասին համաձայնագիր կնքել Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջեւ։ Դուք տեսնում եք այդ համաձայնագրի անհրաժեշտությունը։ Միանշանակ դա պարտադիր պայմանան օրենք ունի։ Հիմա քիչ առաջ մենք խոսում էինք, որ պետք է ամեն ինչ անել փաստաթղթերով Հայաստանի եւ Արցախի Հանրապետությունը միջեւ պետք է լինի այդ փաստաթուղթը։ Պարոն Բալասանյան, դա պարտադիր պայման է։ Իրավականորեն, հա։ Եվ իրավական միանշանակ, միանշանակ, միանշանակ ես կողմնակից եմ, եւ մենք այդ առաջարկությունը ժամանակին արել ենք ներկայացնու իշխանությունը, եւ այդ գործընթաց, այսպես ասած, այդ աշխատանքը գործընթացի մեջ է, եւ համոզված եմ, որ մեկ ժամանակից հետո ունենալու ենք այդ պայմանը։ Պատասխանել ներկայ իշխանությունների եւ աշխատանքներ է տարում, որեւէ բացասական բան չկա, դրական պատասխան աշխատանքներ է տարում այդ փաստաթղթի շուրջ, ուրիշ ոչ մի բան չկա։ Միջազգային հետևանքներին չկլինի։ Ոչ մի բան, միջազգային հանրությունը շատ լավ կընդունի, համոզված եմ։ Հիմա եթե Հայաստանի Հանրապետությունը ինչ որտեղ պետք լինի պատասխանատվության ենթարկի, կարող ասեմ մենք այնտեղ բաներ չենք հա։ Փաստաթուղթ պետք կանի, որպեսզի մենք կարողանանք միջազգային իրավական դաշտում եւ Արցախի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը համապատասխան գործընթացներ, միջոցներ, քաղաքականություն, չգիտե, համագործակցություն զինված ուժեր, համագործակցություն իր ապահովարմիներ, դատախազություն, ԱԱՑ, ոստիկանություն, այս ամեն ինչը պետք է կարգավորվի փաստաթղթերով։